Ես իրավաբան եմ։ Իմ աշխատանքային պրակտիկայի 11-ից ավելի տարիների ընթացքում աշխատել եմ մարդկանց տարբեր պատմությունների հետ։ Ես նաև Լուսինեն եմ, ով ունի ընկերներ, հարևաններ, կուրսեցիներ, ումից ևս լսել է տարբեր պատմություններ, այդ թվում բռնության դեպքերի մասին։ 2014 թվականին, երբ աշխատում էի ՄԻՊ աշխատակազմում, ինձ զանգահարեց 37-ամյա Աննան և պատմեց, որ ամուսնու կողմից ենթարկվում է բռնության։ Նա պատմեց, որ բռնությունը գնալով ուժգնանում է և ինքը վախենում է իր և իր երեխաների անվտանգության համար։ Մենք Աննայի հետ ունեինք շատ կարճ ժամանակ խոսելու, քանի որ ամուսինը ամեն վայրկյան կարող էր մեզ ընդհատել։ Իրավաբանի մասնագիտության կարևոր հմտություններից մեկը հարցեր տալն է, և ես, ըստ սահմանված կարգի և հերթականության, Աննային տվեցի իմ հարցերը։ Այս անգամ իմ հարցերի արդյունավետությունը գրեթե զրոյական էր։ Ամեն հարցի հետ Աննան փակվում էր և ավելի քիչ ինֆորմացիա տալիս ինձ։ Ինչ-որ պահի իմ մեջի իրավաբանը հանձնվեց, և ես, որպես Լուսինե, Աննային հարցրի. «Ինչպես օգնեմ քեզ»։ Այստեղ էր, որ ամեն բան փոխվեց։ Աննան, չգիտակցելով անգամ, որ ինձնից հենց այդ հարցն էր ակնկալում, ինձ պատմեց շատ ավելին, քան ես կարող էի ակնկալել։ Կարևոր է, որ մենք ճիշտ պատկերացում ունենանք ընտանեկան բռնության մասին։ Ճիշտ պատկերացումը կարևոր է առհասարակ կյանքի բոլոր ոլորտներում։ Պատկերացրեք, դիմում եք բժշկի և ակնկալում, որ նա կտա ձեր առողջական խնդրի բուժումը։ Մենք ակնկալում ենք, որ բժիշկը կտա մեր ճիշտ ախտորոշումը և հետևաբար ճիշտ բուժումը։ Եթե բժիշկը տալիս է ախտորոշումը սխալ, բուժումն է լինում է սխալ։ Եվ շատ մեծ է հավանականությունը, որ ոչ միայն չի լուծվի մեր առողջական խնդիրը, այլ նաև մենք ձեռք կբերենք մեկ այլ առողջական խնդիր։ Ուստի եկեք միասին տանք ընտանեկան բռնության ճիշտ ախտորոշումը և միասին գտնենք դրա ճիշտ բուժումը։ Այն նախ և առաջ մարդու իրավունքների կոպիտ խախտում է։ Լինում է հոգեբանական, տնտեսական, ֆիզիկական, սեռական, ունի ուղղակի և անուղղակի ազդեցություն բռնությունից տուժած անձանց և վկաների նկատմամբ։ Ունի կարճաժամկետ հետևանքներ, օրինակ ֆիզիկական բռնության դեպքում մարմնի տարբեր հատվածների կոտրվածքներ, վնասվածքներ և նաև ունի երկարաժամկետ հետևանքներ։ Օրինակ հոգեբանական բռնության ենթարկված անձի մոտ կարող են առաջանալ ընդհանուր առողջական խնդիրներ, ընդհուպ մինչև հասնել սիրտանոթային հիվանդություններ, դիաբետ, գլխացավեր, ստրես և այլն։ Բռնության այս տեսակը ունի նաև բացասական ազդեցություն երկրի զարգացման և հասարակության զարգացման վրա։ Օրինակ, երկար ժամանակ բռնության ենթարկված մարդը կարող է իրեն վատ դրսևորել աշխատավայրում և դուրս մնալ աշխատաշուկայից։ Այն պահից սկսած, երբ մենք գործ ենք ունենում մեկ այլ անձի կյանքի և առողջության հետ, այս խնդիրը մասնավորից դառնում է հանրային, և պետությունը, և մենք բոլորս ստանում ենք պարտականություն մեր հնարավորությունների սահմաններում պայքարել դրա դեմ։ Բռնության այս տեսակից հատկապես շատ տուժում են կանայք, և այն կանանց նկատմամբ խտրականության դրսևորման ձևերից մեկն է։ Այստեղ շատ են թյուրպնդումները, պատկերացումները և հարցերը։ Իմ կարծիքով, ամենամեծը հենց հարցի տեսքով է. ինչու են կանայք ենթարկվում բռնության։ Այս հարցն ինքնին խնդրահարույց է, եկեք միասին հասկանանք ինչու։ Մի դեպք պատմեմ։ 35 տարեկան Արամը մտնում է բնակարան, զենքի սպառնալիքով աթոռից կապում Նարինեին, ով 32 տարեկան է, սպառնում է սպանել, վերցնում է դրամական միջոցները և հեռախոսը և հեռանում։ Ինչ ենք մենք ասում։ Արամը հանցագործություն է կատարել։ Նա պետք է պատասխանատվության ենթարկվի, ավազակություն է գործել։ Նարինեն տուժող է, պետք է վերականգնել Նարինեի իրավունքները։ Մեկ այլ դեպք պատմեմ։ 35 տարեկան Արամը մտնում է բնակարան, աթոռից կապում 32 տարեկան Նարինեին, ով իր կինն է, զենքի սպառնալիքով վերցնում դրամական միջոցները և հեռախոսը և հեռանում։ Ինչ ենք լսում տվյալ դեպքում։ Նարինեն ինչ-որ բան էր արել։ Չէր կարող ամուսինը հենց այնպես սպառնել իր կնոջը։
Միգուցե հեռախոսով կապ էր հաստատել մեկ այլ տղամարդու հետ։ Մենք չգիտենք այս հանցագործության շարժառիթները, բայց արդեն ամեն ինչ անում ենք, որպեսզի պատասխանատվության բեռը դնենք Նարինեի վրա։ Եկեք ինքներս մեզ հարցնենք. ինչն է ստիպում մեզ մի դեպքում ամբողջությամբ դատապարտել Արամին, ով գործել է ավազակություն, մյուս դեպքում փորձել արդարացնել հանցագործին, ով գործել է միգուցե անգամ ավելի ծանր հանցագործություն, միայն այն պատճառով, որ երկրորդ դեպքում հանցագործը ամուսինն է։ Հարցը, որ պետք է տանք, միշտ պետք է լինի մեկը. ինչու են բռնություն գործադրում բռնություն գործադրողները։ Խմած էր, հոգնած էր, տնտեսական վատ պայմաններում էին ապրում, միգուցե հրահրել էին։ Սրանք գործոններ են, որ մենք շատ հաճախ սխալմամբ համարում ենք բռնության պատճառներ։ Իրականում նշված գործոններից որևէ մեկը ընտանեկան բռնության և կանանց նկատմամբ բռնության պատճառ չէ։ Սրանք ուղղակի գործոններ են, որ թույլ են տալիս բռնությունը տեղի ունենա այս կամ այն պահին։ Իսկ բռնության իրական պատճառը ուժի և վերահսկողության հաստատման մղումն է։ Բռնություն գործադրում են ալկոհոլ չարաշահած և մեկ բաժակ անգամ չխմած մարդիկ, բարձրագույն կրթություն ունեցող-չունեցող մարդիկ, տնտեսական լավ և վատ պայմաններում ապրող մարդիկ։ Ավելին, բռնության այս տեսակով առանձնահատկությամբ պայմանավորված կանայք ունենում են մի շարք իրական վախեր, որը դժվարացնում է բռնության այս տեսակի մասին խոսելը։ Կանայք վախենում են բռնության ուժգնացումից։ Բոլորս լսած կլինենք դեպքեր, երբ բռնության մասին խոսելից հետո կանայք տեսել են բռնության ուժգնացում։ Նրանց բոլոր տվյալները հայտնվել են համացանցում, անունը, ազգանունը, գտնվելու վայրը, երեխաների նկարները։ Օրինակ 2019 թվականին, երբ կանանցից մեկը բարձրաձայնեց իր նկատմամբ բռնության մասին, իր նախկին ամուսինը ծեծի ենթարկեց իր 17-ամյա քրոջը։ Կանայք վախենում են, որ կզրկվեն իրենց երեխաներին տեսնելու հնարավորությունից, վախենում են հասարակության, այսինքն մեզնից յուրաքանչյուրի դատապարտանքից։ Մի քիչ դիմանայիր կանցներ, միգուցե դու ես հրահրել, երեխաներիդ հորը դատարան չտաս, ապագա երեխայիդ ամուսնության մասին մտածիր։ Սրանք են այն թյուր խնդիրները, թյուր հարցերը և պնդումները, որոնք մենք լսում ենք բռնության այս տեսակի ժամանակ։ Եվ սրանք մեզ խանգարում են, որ մենք ընդունենք, որ յուրաքանչյուր մարդու կյանք, անվտանգություն, սերը և համերաշխությունն են այն արժեքները, որոնց մենք պետք է ձգտենք։ Եվ այս սխալ պնդումները, թյուր պատկերացումները և հարցերը խանգարում են մեզ, որ մենք օգնենք։ Վերադառնամ իմ առաջին օրինակին, Աննայի դեպքին, որն այդքան լավ արտացոլում է սխալ հարցերի խնդիրը։ Երբ ես տվեցի Աննային ճիշտ հարցը, նա ինձ պատմեց իր և իր երեխաների համար անվտանգ կյանքի իր երազանքի մասին։ Մենք միասին գտանք այն ճանապարհը, այն շատ բարդ ճանապարհը, որով Աննան պետք է անցներ իր երազանքի կյանքին հասնելու համար։ Եվ այդ ճանապարհը մենք գտանք, որովհետև ես նրան տվեցի ճիշտ հարցը։ Լինենք իրավաբան, լրագրող, բժիշկ, թե ուղղակի հարևան, բարեկամ, ընկեր, եկեք ընտանեկան բռնության դեպքերում, կանանց նկատմամբ բռնության դեպքերում և առհասարակ այն դեպքերում, երբ մեզնից աջակցություն են ակնկալում։ Բոլոր հարցերից առաջ և որոշ հարցերի փոխարեն ինքներս մեզ և բռնության ենթարկված մարդուն տանք ճիշտ հարցը, այն է ինչպես օգնեմ քեզ։